FM 106 և 5 հաճախականությամբ դուք լսում եք լրատվական ռադիոն կամ մեզ դիտում եք լրատվական AM մուլտիմեդիա հարթակում, թարմ ուղեղովն է մեր եթերում, հարգելի ռադիոլսողներ, այսօր իմ հյուրն է Psylife հոգեբանական աջակցման կենտրոնի ղեկավար հոգեբան Լիլիթ Խաչատրյանը։ Ես Մոնիկա Մամյանն եմ։ Ողջունում եմ ձեզ, ուրախ եմ, որ մեր տաղավարում եք։ Շատ թեմաներ են այս հաղորդման ընթացքում քննարկվում, քաղաքականից մինչև տնտեսական, բայց հոգեբանականը մի քիչ բաց է մնացել հատկապես պատերազմից հետո, կուզեի անդրադառնանք այս թեմային։ 1 տարի է անցել ու շատ քաղաքագետներ հատկապես նշում են, որ մեր հասարակությունը ապաթիայի մեջ է։ Ինչ եք կարծում դուք, հոգեբանորեն արդյոք մեր հասարակությունը այս պահին սպառված վիճակում է, թե ոչ։ Եթե ընդհանրացնելու լինեմ, ինչ կատարվեց մեր իրականության մեջ, ինչպիսի աղետալի հետևանքներ ունեցավ պատերազմը եւ ամենակարևորը, որ կցվեց պատերազմին, այսինքն չավարտվեց ըստ էության, ինքը դեռևս շարունակվում է մանր-մունր, այսպես միջադեպերով եւ կարծես թե ինքը ավարտված չէ, անորոշ է ամեն ինչ եւ հասարակությունը դեռևս չգիտեր ինչ է սպասվում։ Սա բավականին երկարատև է հոգեկան դիմակայության առումով եւ կարծես թե հյուծվածության փուլին է գնում, հասարակությունը սովորաբար ինչ է տեղի ունենում սկզբնական փուլերում գոնե դիմադրողական ռեսուրսները սկսում են բավարարել, մարդ ինչքան պաշար ունի հոգեբանական ռեսուրսային առումով, գործի է դնում եւ մինչեւ վերջ պայքարում, որպեսզի մի ավարտուն կետի հասնի, ապահովության զոննան, ապագայի անելիքների այս բոլոր տեսլականը, բայց մեզ մոտ իրականությունը այնպիսին է, որ չի ավարտվել եւ կարծես այլ ռեսուրսները հոգեբանական այլևս չեն բավարարում եւ ապաթիան այդ ընդարմացած վիճակը եւ կարող եմ ավելացնել նաեւ հոգեբանական առումով պաթոլոգիկ մեխանիզմներն են գործի դրվել եւ մարդիկ կարծես թե ոչինչ կամ տեղի չունենում կամ երբեմն ինձ հարց են տալի, ասում են մահերին ինչու են սկսել մարդիկ այսքան թեթև վերաբերվել։ Սովորական երևույթ է դարձել։ Սովորական, որտեվ տրավման երբ որ երկարատև է շարունակվում, պաշտպանական մեխանիզմները նորմալում որ պիտի գործի դրվեին եւ պաշտպանեին հոգեկանը, այլևս չեն կարողանում դիմակայել եւ գնացել են նման աննորմալ ռեակցիա։ Եվ իսկապես բնակչության մեջ ամբողջությամբ ապաթի կան տարբեր, երբեմն շատ զայրացած, երբեմն շատ վախվորած, շատ անհանգստացած, դեպրեսիվ, նևրոտիկ տարաբնույթ են այս հետևանքները, որոնք որ մենք կարող ենք տեսնել։ Եվ ինչի կարող է սա հանգեցնել, եթե ավելի երկար process սկսվի։ Գիտեք, այստեղ կապ ունի թե ով ինչ դեռևս ռեսուրսներ ունի շարունակելու պայքարելու եւ ով ինչ չունի։ Շատ տարբեր հետևանքներ կարող են լինել ընդդուք մինչև պաթոլոգիկ խանգարումներ, փսիխոտիկ խանգարումներ, օրինակ։ Տեսեք, անընդհատ խոսում են այն մասին, որ մենք ֆիզիկապես պատրաստ չենք, ստրատեգիապես պատրաստ չենք այս պատերազմին եւ նաեւ հոգեբանորեն պատրաստ չենք։ Ընդհանրապես կարելի է հոգեբանորեն ինչ-որ պատրաստվածություն ունենալ նման իրավիճակներում եւ ինչպես։ Սովորաբար տեսեք, տրավման ըստ էության փորձեմ մի փոքրիկ շատ այսպես հակիրճ հասարակ ձևով ձևակերպել, տրավման այն ժամանակ է տեղի ունենում, երբ որ մենք սպասում չունենք ինչ-որ մի բանի եւ մեր սովորական ռեսուրսները չեն հերիքում ուղակի, նորմալ պայմանների համար բավարար է, բայց իրողությունը այնքան ուժեղ է լինում, այնքան անդիմանալի եւ ծանր է լինում մարդու կյանքում, որ սովորական ապրելու այդ ունակությունները չեն բավարարում եւ մարդը տրավմատիզացվում է։ Բայց երբ որ մարդը պատրաստ է լինում հոգեբանորեն հոգեբանական զինվածությամբ, նույն ստրեսի դիմադրելու, հակազդելու, տոլերանտություն է ունենում, այսինքն հակազդելու ձև գիտի մարդը, ինչ անի, բնականաբար տրավմատիկ ազդեցությունը շատ չնչին է լինում կամ ընդհանրապես չի լինում։ Հակազդելու ինչ ձևեր կան։ Այն պատերազմական իրավիճակների նկատմամբ օրինակ պատրաստվածությունը։
որովհետև տեսեք ինչտեղ նույնիսկ մենք, հա, այստեղ նստած կանայք աղջիկները, երեխաները, մենք չգիտենք ինչ բան է պատերազմ, մենք չգիտենք ինչ բան է պատերազմելու ունակություն։ Ես օրինակ շատ մանրակրկիտ փորձում եի հարցնել ինչ բան է ԱԹՍ-ն, այդ զինտեխնիկան, որոնք որ կիրառվում են, ինչ ձայնով է դա գալի, ոնց է աշխատում, հասկանում եք ինչքան որ մարդը պատրաստված եւ ինֆորմացված է լինում, այդքան ինքը կարողանում է հասկանալ ինչ կարող է անել գոնե։ Եվ տեղեկացվածությունը արդեն ինչ-որ չափով օգնության է գալիս։ Եվ այն բանի գիտակցումն ու ընդունումը սովորաբար հոգեբանական վիճակները ծանրանում են այն ժամանակ, երբ որ մենք չենք ընդունում։ Ընդունումը, որ այո, կարող է եւ պատերազմը օրինակ շարունակական բնույթ կրի մեր աշխարհաքաղաքական դիրքից ելնելով եւ մենք միշտ պետք է պատրաստ լինենք դրան։ Գիտենք, որ թե պատերազմի ընթացքում, թե դրանից հետո հոգեբանական աշխատանք ամեն դեպքում արվել է, դուք ոնց եք գնահատում այդ արված աշխատանքը, արդյոք համապատասխան էր այն ինչ պիտի արվեր, թե թերացումներ եղել են։ Գիտեք, սկզբնական փուլում բոլոր հոգեբանները իրենց բարի կամք դրսևորելով, հա, բոլոր ռեսուրսները ներդնելով միավորվեցին, ով ինչպես որ կարող էր տարբեր կենտրոններին գծվելով, տարբեր հիվանդանոցներին գծվելով, այսպես վերամիավորվելով փորձեցին աշխատել, դրանից հետո իհարկե պետական աջակցություն ցուցաբերվեց, որոշ հոգեբանական կենտրոններ կրկին վերամիավորվեցին եւ պետական հովանավորվածության եւ ֆինանսավորման աջակցությամբ շարունակեցին աշխատել, որոշ կենտրոններ առանց այդ հովանավորությունը ստանալու նորից շարունակեցին բարի կամք դրսևորել եւ աշխատել, արվեց ինչքան որ հնարավոր էր արվեց, ուղղակի մի քիչ ամեն դեպքում կազմակերպվելու խնդիր ունենք, մենք արդեն պիտի անընդհատ պատրաստի հոգեբաների բանակ ունենանք նման ճգնաժամային իրավիճակում գործելու եւ ավելի թիմային աշխատանքը կազմակերպված այսպես ձևով տանելու առումով։ Տեսեք, պետությունը ամեն դեպքում պիտի աջակցություն տրամադրի զոհվածների ընտանիքներին, որովհետև հոգեբանական ամենածանր վիճակում հենց նրանք են եւ այն մարդկանց ընտանիքները, ում որդիները այս պահին կամ տան տղամարդիկ գերեվարված են, պետությունը ինչ պիտի անի այս առումով եւ արդյոք օրինակ այս հոգեբանական աջակցությունը մեկ անգամ պիտի լինի, մեկ շաբաթ պիտի լինի կամ ընդհանրապես երկարատև պիտի լինի, ինչքան ժամանակ է սրա համար անհրաժեշտ։ Շատ ճիշտ հարց եք բարձրացնում, օրինակ իմ գոլեգաները, ովքեր որ պետական ֆինանսավորմամբ աշխատել են այդ ծրագրերում, ծրագիրը ավարտվել է, բայց նույն զինվորները, ընտանիքները զոհվածների ունեն կարիք շարունակելու, բայց այլևս պետությունը չի ֆինանսավորում եւ այս մարդիկ ստիպված կրկին բարի կամք դրսևորելով շարունակում են աշխատել։ Այստեղ շատ անհատական է մոտեցումը։ Նույնիսկ ընտանիքներ կան, որոնք որ հրաժարվել են ի սկզբանե հոգեբանական աջակցությունից, շատ տարբեր կարող է լինել, էլի, այստեղ պիտի կոնկրետ գնահատում կատարվի։ Նախնական փուլում պիտի գնահատում կատարվի մոտավորապես քանի ընտանիք ովքեր են համաձայն աշխատելու եւ ընթացքում անդադ պետք է հաշվետվություն ներկայացվի, թե ում մոտ խնդիրը որքան է բարդացված, մոտավորապես գուցե տարիների անհրաժեշտություն կա այստեղ կամ սոցիալական ծառայության աջակցության կարիք կա, որովհետև միայն հոգեբանները չէ որ պետք է կցվեն այս թիմի, սոցիալական աշխատողի դերն էլ է այստեղ շատ կարևոր, սկզբնական փուլում հատկապես երբ որ չկա տղան, ինֆորմացիա չունի կամ մահացած տղայի ինֆորմացիան հասցնել ուղակի նամակագրության կամ տաքսու վարորդի միջոցով կամ հեռախոսազանգի միջոցով, սրանք շատ սխալ են կազմակերպչական առումով, այստեղ հատուկ աշխատակիցներ պետք է լինեն, այո, անհատապես, ովքեր լուրը հասցնեն, ինչպես աջակցեն այդ ընթացքում, չէ՞ որ երբ որ լուրը ստանում է հարազատը շատ տարբեր դրսևորումներ կարող է ունենալ, հենց առաջին իսկ պահից սկսած պետք է աջակցություն ցուցաբերվեր այդ ընտանիքներին։ Այդ վիշտը ապրելու ձևն էլ շատ հաճախ քննադատվում է, որովհետև կան մարդիկ, օրինակ, այլ կերպ են այդ ամենի միջով անցնում, այսինքն ոչ ստանդարտ եղանակներով, օրինակ մեկուսանում են կամ շատ ագրեսիվ են դառնում, արդյոք ճիշտ է այս դեպքում քննադատությունը եւ մարդու համար, անձի համար ինչ խնդիրներ կարա առաջացնի այդ ոչ ստանդարտ վիշտը անցկացնելը։ Ոչ ստանդարտ վիշտը անցկացնելը բնական է, նորմալ է։ Բնական չէ եւ նորմալ չէ շրջապատի վերաբերմունքը դրա նկատմամբ։ Տեսեք, վերջերս աշխատում էի մի ծնողի հետ եւ
ամբողջ ընտանիքը քննադատում էր, որ այլևս կյանքը ինքը ավարտված է համարում, չի ներգրավում, չի ընդգրկվում, ինքը իր սենյակում փակված է, եւ դա խոսվում է այն ժամանակահատվածում, երբ որ նորը դեռևս 40-ն էլ, դուր չէր եկել տղայի եւ իհարկե դա վիշտը ապրելու ձև է, որ մարդը կուզենա մեկուսանա, ինքը իր ցավը, տառապանքը զգա, իսկ նման վերաբերմունքը ուղակի տեսեք հնարավոր է որ շատ դրդումների ազդեցության տակ մարդը ուղակի դուրս գա, սկսի կեղծ ուրախություն ցուցաբերել, կեղծ բաներ անի, որ իբրև թե ապրում է, բայց սա կստացի, որ վիշտը չապրեց այդ մարդը եւ հետո մի քանի տարի հետո կամ գուցե 1 տարի հետո կամ գուցե մի քանի ամիս հետո արդեն պաթոլոգիկ դրսևորումները անպայման ի հայտ են գալու։ Եվ ցանկացած մարդ, ով որ իր վիշտը ընտրել է այս կամ այն կերպ ապրելու տարբերակը, մենք պետք է թողնենք հանգիստ։ Իհարկե, այստեղ մասնագետները կարող են գնահատական տալ, կա այստեղ պաթոլոգիկ վիշտի ապրման ձև, օրինակ չափից ավել մեղքի զգացում ունենալը, չափից ավել զայրույթի զգացում ունենալը, փուլերի մեջ որոշակի վիշտի ապրման մի փոքրիկ մեղքի զգացում, զայրույթի զգացում, որպես առանձին փուլ այդպիսին գոյություն ունի, բայց երբ որ շարունակական բոլոր փուլերում մարդը միայն զայրույթ է արտահայտում եւ ամբողջ աշխարհ ուզում է փլուզված տեսնել եւ բոլորը մեղավոր են իր որդու կորստի համար, սկսած իր ամուսնուց, բարեկամներից, հարազատներից, ընկերներից, պետական կառավարման բոլորը մեղավոր են, արդեն սա պաթոլոգիկ է, կամ ունեցել եմ ծնող, ով անընդհատ խոսում էր, որ ես եմ մեղավոր, ես էի մեղավոր, գուցե ես ժամանակին շատ էի վախենում, որ իր հետ մի վատ բան կպատահեր ու դա պատահեց։ Տեսեք, սա արդեն պաթոլոգիկ է, քանի ամիս արդեն անցել է, նույնիսկ տարին է արդեն դուրս եկել այդ տղայի, բայց ինքը շարունակում է իրեն մեղադրել եւ իր ամբողջ ողբն ու իր ամբողջ այդ վշտի ապրումը ուղղված է դեպի սեփական եսը ոչնչացնելուն, որ եթե ես այսպես չանեի, այսպես չէր լինի, ու հիշում է բոլոր զրույցները միասին, բոլոր իր վարքերը, բոլոր ամեն ինչ հիշում է մեղադրելով իրեն։ Սա արդեն պաթոլոգիկ է, մասնագետները կարող են գնահատել եւ օգնություն ցուցաբերել, իսկ մնացած թե ով ինչպես է ապրում, դա արդեն իր սեփական ընտրությունն է։ Բացի հոգեբանական աշխատանք տանելուց, այդ մարդկանց հետ շրջապատը ինչպես պիտի վերաբերի, ինչ միջավայրում նրանք պիտի լինեն, որպեսզի այդ ամենը ավելի չսրվի։ Նախ պետք է գտնվեն շատ հասկացված միջավայրում եւ ջերմ փոխհարաբերությունների միջավայրում, օգնվողի միջավայրում, բայց սա էլ պիտի լինի շատ չափի մեջ, որտեղ տեսեք նման դեպքերում մարդը կարող է пассивանալ, իր փոխարեն ամեն ինչ անեն ուրիշները, հարազատները եւ ինքը այդպես էլ շատ ճիշտ չկարողանա դուրս գալ այդ փուլից, այսինքն ոչ օգնելու, ձեռք մեկնելու այդ իրականությունից չկտրել, այո, չկտրել, կամ միջավայրի այն խոսքերը, որ ունես այլ երեխաներ, խիթարվի դրանով ունես կյանք, շատ դեպքերում ուղղակի պետք է լսենք եւ իրենց կողքին լինենք, մնացած բաները արդեն ավելորդ են։ Եվ եթե մարդը ունի խոսելու կարիք, պետք է թույլ տանք խոսի։ Եթե ունի լռելու կարիք, ուղղակի պետք է թույլ տանք, որ ինքը լռի։ Բայց միևնույնն է այն հասկացված միջավայրը, որ ես թեկուզ լուր, ինչ որ էմպաթիկ ձևով ցույց ենք տալի, որ հասկանում ենք, ինչ որ տեղի է ունենում, կիսում ենք վիշտը եւ ցավը, մարդը իրեն արդեն վստահելի միջավայրում է սկսում զգալ եւ սկսում է խոսել, էլի ինչքան որ կարողանա խոսի, այնուամենայնիվ այդ միջավայրը ստեղծելու հաշվին, այդքան ավելի հեշտ դուրս կգա այդ վիճակից։ Լիլիթ, տեսեք, մենք խոսեցինք այն մասին, թե հասարակությունը որքանով էր պատրաստ պատերազմին, ուզում եմ մյուս կողմից էլ անդրադառնանք, հոգեբանները արդյոք պատրաստ էին նման իրավիճակի։ Հետաքրքիր հարց եք տալի, իհարկե ոչ։ Տեսեք, ճգնաժամային իրավիճակների առանձին հոգեբաններ վերապատրաստված ունեինք, առանձին տրավմաների հետ աշխատող հոգեբաններ ուղղություններով ունեինք, մենք բոլորս այս կամ այն չափով պատրաստված էինք, բայց այս պատերազմին, այս ձևաչափի կարծում եմ, որ ոչ։ Այսինքն հոգեբանը հենց հասարակության մաս դարձավ այդ բանին եւ հնարավոր չէ։ Այո, եւ մեզ շատ դրսից մասնագետներ այդ օրերին միացան, սկսեցին վերապատրաստումներ իրականացնել, նախ ասեմ, այստեղ ոչ այդքան գիտելիքների խնդիրներ մի քիչ այստեղ անձնային, մեր երկրի պատմություններ սա, մեր բոլորիս ցավն ու վիշտներ մի տեսակ չկարողացանք տարանջատվել դրանից հայ մարդներ։
Համընդհանուր։ Իրականում այո, հայ մարդու խնդիրներ սա, հայ մոր խնդիրներ, հայ հոր խնդիրներ, հասկանում եք, եւ այստեղ տարանջատում դնել սա իր խնդիրն է, ես ուղակի մասնագետ եմ, մաքուր կարծում եմ դժվարություններ ունեցան բոլոր հոգեբանները այս առումով։ Իսկ ընդհանուր էս պահին որևէ փորձ կա, այսինքն բազա կա այդ առումով, պատրաստվածություն, եթե Աստված ոչ արած մյուս դեպքերում արդեն հնարավոր կլինի աջակցություն։ Այո, եւ միացան դրսի վերապատրաստող մասնագետները եւ մեր մասնագետների միջև շատ քննարկումներ եւ շատ այսպես եզրահանգումներ դուրս բերվեցին, մեթոդական ցուցումներ ընդհանուր մշակվեցին, որոնք որ արդեն ավելի պատրաստվածություն կտան մասնագետներին։ Դուք տեղյակ եք միջազգային ծրագրեր կան, որ պատերազմից հետո օրինակ իրականացվել են ու հաջողություններ են գրանցել, այդպիսի ծրագրերի ծանոթ եք։ Ես ճիշտ ասած շատ լսել եմ տարբեր ծրագրերի գործունեությունների մասին, կրկին տարբեր գործառույթներ են իրականացնում, ընդդուք մինչև հոգեբանական օգնություն, ֆինանսական, սոցիալական եւ այլն, բայց այդպես կոնկրետ ասել չեմ կարող։ Հիմա ըստ ձեզ կան հմտություններ, որ օրինակ ճգնաժամային իրավիճակներում ոչ թե առաջին օգնություն հենց հոգեբանը պիտի ցուցաբերի, այլ մարդիկ միմյանց, ինչ որ հատուկ գործիքակազմ, հատուկ հմտություններ, որ կողքինները միմյանց կարողանան այդ իրավիճակում օգնել, մինչև հոգեբանական աշխատանքի հասնելը։ Այսինքն որևէ տարբերակով մարդիկ միմյանց օգնել չեն կարող։ Ես կարծում եմ դա այնպիսի հարց է, որ պետք է, չգիտեմ, ուսումնակրթական, ուսումնադաստիարակչական կամ թեկուզ բուհական կրթության ծրագրերի մի մասը կազմի, որպեսզի մարդիկ պատրաստ լինեն դրան։ Այլ կերպ չեմ պատկերացնում, իսկ վերջին տեղեկություններով դեռևս այդպիսի բան չի արվել։ Այսինքն նկատի ունեմ մոտ ժամերի ընթացքում այդ պահին ինչպես դրսևորեն իրենց, ինչպես կողքինին օգնություն ցույց տան։ Մեկը ես եմ, մյուսը դուք եք, որպես քաղաքացի, հա, Հայաստանի բնակվող։ Գիտենք դա։ Այսինքն կա մի կազմակերպություն, ով մեզ սովորեցնում է կամ հանձն է առնում, որ պետք է սովորեցնի։ Որպես մասնագետ ես այո իմ հոգեբանական գիտելիքները կարող եմ օգտագործել, բայց դրանից այն կողմ չկա այդպիսի բան, բայց շատ կարևոր կլինի եւ կարծում եմ առհասարակ ի սկզբանե պատերազմի սկսվելու օրերից ի վեր ռազմագիտությունը, ռազմական պատրաստվածությունը, ֆիզիկական դաստիարակությունը, ֆիզիկական կրթությունը ամենակարևորագույն առարկաները պետք է լինեն մեր երկրում, որը որ անտեսված է։ Ինչու, որովհետեւ այո, կյանքը ցույց է տալիս եւ դարերի պատմությունը ցույց է տալիս, որ մենք գոնե մի քանի տարին մեկ այս խնդրին բախվում ենք։ Այո։ Իմ սերունդը գոնե արդեն երրորդը տեսավ։ Եթե պիտի ինչ-որ պատրաստվածություն ունենալ դե։ Այո, պարտադիր։ Եվ ինչքանով որ մարդը պատրաստված է, այնքանով նորից եմ ասում, իր հակազդման ռեսուրսները կայուն են, ուժեղ են եւ արդյունավետ է կարողանում օգտագործել եւ քիչ է տրավմատիզացվում։ Ինչ է տեղի ունենում, երբ որ կա վտանգ, վտանգին եթե մենք չենք կարողանում դեմ առ դեմ գնալ եւ որոշակի հակահարված տալ, այդ բոլոր տրավմատիկ իրողությունները, այսինքն իրողությունը դառնում է տրավմա եւ մնում է մեր հոգեկանի մեջ, որը որ տարաբնույթ բացասական հետևանքներ է առաջացնում։ Իսկ դրա համար առաջին պատրաստվածությունը գոնե պիտի լինի ֆիզիկական պատրաստվածությունը, այնուհետև հոգեբանական պատրաստվածությունը, հենց նման իրավիճակներում գործելու կարողություններ պետք է ունենա մարդը, որը որ ընդհանուր եւ բնակչության ազգաբնակչության ինքնագիտակցությունը կբարձրացնի, ավելի ստրատեգիաներ կմշակվեն իր մեջ եւ հոգեբանական եւ ֆիզիկական եւ բնականաբար ավելի մենք հաջողություններ կունենանք։ Եթե փորձենք համեմատել Սպիտակի երկրաշարժ ենք մենք ունեցել 94 թվականի պատերազմ, բայց հաղթանակով ավարտ եւ ապրիլյան դրան հաջորդող արդեն 44 օրյա, տարբերվում էր այս պատերազմը ըստ ձեզ հոգեբանորեն ճնշվածության առումով, այսինքն հասարակությանը ճնշելու առումով ավելի մեծ էր։ Ինչն էր խնդիրը։ Չեմ կարող ասել, մի քանի գործոններ կան այստեղ, բայց համենայն դեպս այն ինչը որ զինվորների պատմություններից կարող եմ այսպես ընդհանրացված ներկայացնել, անզորության զգացումներ զինտեխնիկայի օգտագործման առումով։ Այսինքն կիրառվում էր այնպիսի զենք զինամթերք, որը որ
մերոնց որևիցե հակահարվածային ռեսուրս չէր տալի եւ անկարողության այդ անհուսության, անզորության զգացումը բավականին բարձր էր եւ որ պատմեն տղաները ձայնը այդ զենքի կիրառման որ լսում էին իրենք եւ մինչեւ այդ պահը թե ուր կգնա արդյոք այս զենքը իրենց վրա է ընկնելու թե ոչ ինչ տրավմատիկ էր ամենասարսափելին բոլորը համարյա թե դա են պատմում որ հենց այդ ձայնը լսում էինք ու չգիտենք ինչ պետք է կամ մենք ենք մեռնելու կամ մեր կողքինը կամ չգիտենք ուր էր ընկնում ասում են մինչեւ այդ րոպեները անցնում էր ու անպաշտպանությունը բնականաբար դրա դեմ նույնիսկ տղաներ կային ովքեր կասկաներ չունեին գլուխները պաշտպանելու համապատասխան զենք զինամթերք չունեին։ Եվ այս ամենը իհարկե շատ եւ պատմությունները անկանոն էր այս ամեն ինչը հասկանում եք կանոնավոր չէր պատմությունները որոնք որ հետ են գալի եւ պատմում են ինչ էր կատարվում այնտեղ գնում էին առանց հրամանատարի փախնում էին բոլորը տղաները պատմում են որ եկան կամավորները օգնության ուրախացանք մտածեցինք որ հեսա մի լավ բան լինելու է առավոտյան բոլորը փախան այսինքն չի եղել այնտեղ կարգ ու կանոնավորվածություն եւ ռեժիմ չի եղել զենքի նկատմամբ համապատասխան կարողություն եւ այս ամբողջը բնականաբար եւ այն թվականակը որ մենք ունեցանք Հա զոհերի թիվը եւ այն հուսադրումը որ մենք պետք է հաղթեինք եւ պարտվեցինք եւ այն որ մենք մեծ վնաս տվեց շատ մեծ վնաս էր իհարկե հոգեբանորեն այդ ֆրուստրացիան այն որ մենք մեր վրա իբրև վստահ ենք որ հիմա մի լավ բան է լինելու միանգամից ու միանգամից իմանում ենք ճշմարիտ պատմություն որ ինչ է կատարվում Բայց մենք բոլորս ինչ որ միտեղ կարող է կասկածում էինք, բայց կասկածելն այլ բան է, իրականության հետ բախվելը, համոզվելը, բացարձակ երբեմն սուտը շատ ավելի հաճելի է լինում լսել։ Իսկ մենք հավատում էինք դրան եւ հանկարծ միանգամից մենք բախվեցինք իրականությանը։ Դուք պատկերացնում եք, ինչ ամբողջ վստահություն քարուքան եղավ։ Նույնիսկ ունեցել եմ այցելով ասում եմ ես դրանից հետո պատմական գրքերի որևէ իրողության սկսեցի չհավատալ։ Արդյոք այն ժամանակ էլ չեն խաբել մեզ տվել այս ամենը, հասկանում եք, այսպիսի անհավատություն, վստահության կորուստ, որ իհարկե մարդու հոգեկանը սրան դիմանալ չի կարող։ Կարծես բախվում է մի հատ մեծ ստի հետ, որ այլևս չգիտի ում հավատա ինքը։ Այդ վստահությունը վերականգնելը արդյոք այս պահին շատ բարդ է։ Որովհետև տեսնում ենք այս պահին մենք ճգնաժամային իրավիճակում ենք եւ մոբիլիզացիայի խնդիր էլ կա ինչ-որ չափով շատ ուժեր փողոցներում փորձում են պայքարել բայց մարդիկ ամեն դեպքում դուրս չեն գալիս փողոց անվստահության զգացումն է անհավատության զգացումն է թե 18 թվականին կատարվածն է համադրվում այս ամենի հետ խնդիրը որն է ձեզ Այստեղ շատ գործոններ կան իհարկե նորից եմ ասում արդիկ եթե մենք պատմականորեն գանք իհարկե այդ պատմության հերթականությունը որ մենք ունենք դեռևս չլուծված տարածքային հարցեր որ մենք պահանջում ենք այդ ցեղասպանության ճանաչում մենք բոլորս երազում էինք հետ վերադարձնել մեր կորցրած հողերը, բայց նա չիրականացրած մի բան էլ մենք կորցնում ենք, սա իհարկե շատ բոլորիս նույնիսկ գենետիկական հիշողությունով փոխանցված էր այդ ամենը, մի հատ նորից վերապրեցինք ավելացած այս ամենը, ավելացավ նաև այս ամենը, որը որ կարծում եմ շատ աղետալից էր բոլորիս համար, շատ կործանարար զգացում է եւ այդ հավատի կորուստը, վստահության կորուստը ամեն դեպքում դեռևս քաոս է։ Մարդիկ չգիտեն որն է ճիշտ։ Մարդկանց համար դեռևս պարզաբանման եւ ճշմարտությունը իրականացման խնդիր կա։ Իրականությունը ցույց տալու խնդիր կա։ Մի հարցի եմ ուզում անդրադառնանք եւ մեր եթերաժամանակը ավարտին է մոտենում։ Հաճախ պատերազմից վերադարձած անձինք Սկզբի ժամանակահատվածում adekvat նորմալ շփվում են հասարակության հետ, նորմալ իրավիճակում են, բայց ժամանակի ընթացքում ագրեսիվություն է նկատվում, այլ իրավիճակներ են նկատվում, որ պահին պիտի հասկանալ, որ արդեն ժամանակն է դիմել հոգեբանին, որովհետև կարող է օրինակ այդ փուլը արդեն ասնել ու այդ խնդիրը արդեն խորանա։ Որպես կանոն պոստ-տրավմատիկ ստրեսային խանգարումները հենց այդպես էլ լինում են, այսինքն մի քանի ամիս անց, 6 ամիս եւ ավել անց նոր կարող են դրսևորվել նույն ձեր ասած ագրեսիայի ձևով
ինքնամեկուսացման դրսևորմամբ, ինքնավնասման դրսևորումներով, ալկոհոլի օգտագործմամբ, ընդհանրապես, ոչ մեկի հետ շփման ցանկություն չեն ունենում, քունն է խանգարվում, մղձավանջային երազներ են տեսնում, կրկնվող դրվագներ են անընդհատ իրենք տեսնում եւ ցանկացած մի բան կարող է իրենց պրովոկացնել եւ հիշողությամբ տանել այնտեղ պատերազմական իրավիճակը հիշեցնել։ Այս ամենը, երբ որ արդեն նկատելի է դառնում, երբեմն իրենք են ցանկություն ունենում դիմել, երբեմն հարազատներին է սկսում անհանգստացնել եւ շատ լավ է, որ բոլորը իրազեկված են, որ հոգեբանները համապատասխան օգնություն են ցուցաբերում եւ պատրաստական են, դիմում են եւ իրենց օգնությունը ցուցաբերում են։ Եվ ես ուզում եմ ասել, որ սրա վրա չպետք է աշկ փակել, որովհետեւ երբ որ ինքը մնում է, խորանալու միտում ունի, ավելի լավ է ժամանակին ճիշտ հոգեբանական օգնությունը ստանա։ Զինվորը վերադարձել է եւ ունի նման դրսևորումներ։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Փոխադարձ Լրատվական ռադիոն եք դուք դիտում կամ լսում, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, մեր եթերում թարմուղեղով հաղորդումներ, այսօր իմ հյուրն էր Psylife հոգեբանական աջակցման կենտրոնի ղեկավար հոգեբան Լիլիթ Խաչատրյանը։